Ուզում այսօր մի հավատացյալի մասի խոսեմ, հայտնի։ Կա իմանաք, հա, հայտնի հավատացյալներից շատերին։ Որը քանի, այսինքն դարերով, հազարամյակներով հավատացյալի, այսինքն ինչ որ շատերի մոտ հավատացյալի ճանաչում ունի։ Եվ ոչ թե միայն ինքը, այլ նաև իրեն լսողները հավատացյալի պատկեր ունեն։ Մոտապես կարող կռահելով կլինի։ Հավատացյալ սատանայի մասին եմ խոսում։ Չէ՞ գիտեսե՞, որ սատանան հավատացյալ է։ Հա՞։ Այո, իհարկե չակերտավոր։ Ուրեմն ուզում եմ կարդալ և սուբգրքով ապացուցել, ուշացում դարձեք, համարներ կան, որ մենք ձեզ ասել ենք, հայտնություն են, և այդ համարները չեն վերջանում, ասենք հենց մեկ շերտով, երկու շերտով հայտնություն կա տվյալ գործի համար, տվյալ պահի համար, հայտնություն կա ամբողջ մարդկային ժամանակաշրջանի համար։ Ասենք Աստված հայտնում է, օրինակ, եթե Աստծո խոսքը ասում է, Տերն է ստեղծել երկինքն ու երկիրը եւ ինչ որ նրանց մեջ կան, սա մի պահի միայն հայտնություն չի, այս հայտնությունը մարդկությանը պետք է ամբողջ, ասենք ասած, իր կյանքի ընթացքում, որ ինքը իմանա ով է այս արարիչը եւ ինչ իշխանություն կամ հեղինակություն ունի եւ մենք ինչ պարտականություն ունենք Աստծո առաջ, ասենք այս հայտնությունը մեր ամբողջ կյանքի համար է, անգամ հավիտենության մեջ, ոչ միայն այս երկրի ժամանակի մեջ։ Նմանապես մենք շատ ենք կարդացել մի հատված, ամեն անգամ կարդալուց մի ինչ-որ ուշադրություն ենք դարձնում, այսինքն մի ինչ-որ հարցի վրա ենք ուշադրություն դարձնում, բայց այսօր սատանայի հավատացյալ լինելու վրա ուշադրություն դարձնենք ավելի շատ։ Ուրեմն, Տերը երբ որ ստեղծեց մարդուն, Ադամին, երկրորդ գրքի 16-ում Տերը պատվիրում է մարդուն ասելով, պարտեզի ամեն ծառիցը համարձակ կեր, 18-ը շարունակում, բայց բարի և չարի գիտության ծառիցը մի ուտիր, որտեղ նրանց կերած օրը մահով պիտի մեռնես։ Եվ հետո Աստված ասել, լավ չէ, որ մարդը մենակ լինի, Եվային էլ ստեղծեց, Ադամի իհարկե այս պատվերը փոխանցեց Եվային, սակայն դրա վրա չեմ ուզում կանգնեմ, ինչպես փոխացեց, ինչ ասեց, սա է, Աստված ստեղծել էր ամեն ինչ, Աստված ստեղծել էր կյանքի ծառը, նաև Աստված ստեղծել էր բարի և չարի գիտությամբ ծառը, սակայն դա չի նշանակում, որ չար էր այդ ծառը, վատն էր, որտև Աստծո ամեն վկայության ժամանակ ասում է, Աստված նայեց, ինչ որ ստեղծել էր, բարի էր, բարի էր, բարի էր, վերջին օրը ասեց, ինչ որ ստեղծել էր, շատ բարի էր, այսինքն այս ծառը նույնպես շատ բարի էր, այս բարի և չարի գիտության ծառը։ Եվ Աստված ինչ ասեց, մի ուտի դրանից, անկախ դրանից բարի բան է ստեղծել Աստված, որտեղ վկայություն է գրքում, որ բարի է, թեև բարի է, բայց Աստված ասում է, մի կեր դրանից, կերածդ օրը մահով կմեռնես։ Ուշացում դարձեք, սա ինչ է, սա խոսք է, որ Աստված ասեց, պատվեր, Աստված, ինչպես տեսակ Աստծո զորություն, հենց սկզբից, եթե կարդում եք ծնդոց գիրքը, ինչ զորություն եք տեսնում Աստծո մոտ, մենք տեսանք Աստծո զորության խոսքը, խոսք, որ ասում էր և լինում էր, անհնար էր մի բան ասել ու չլներ, այսինքն
Այդ խոսքը դուրս էր գալիս Աստծո բերանից եւ անպատուղ չէր մնում։ Կատարվում էր։ Ինչ ասում էր Աստված, կատարվում էր։ Նույն բերանը խոսեց այս պատվերը. Մի ուտիր, կերածդ օրը մահով կմեռնես այս ծառից, եթե ուտես։ Պատկերացնու՞մ եք։ Բայց բարի եւ չար գիտության ծառը մի ուտիր, որտեւ նրանից կերած օրը մահով կմեռնես, նույն օրը։ Առաջին, այսինքն հենց մահվան երևույթը հոգևոր կյանքի մեջ էր Ադամի, որտեւ ֆիզիկապես նույն օրը չմեռավ։ Թեև այդ հոգևոր մահը ազդեց նաև ֆիզիկական մարմնի վրա, ձեռք բերեց տկարություններ, ինչպես հետագայում խոսվեց, մինչ անգամ որ ասես հողեր հողին կդառնաս։ Այսինքն նաև ֆիզիկական մահը հետևանքն էր հոգևոր մահի, հոգևոր կյանքի մեջ Ադամի, որ մահ մտավ, նույն օրը մեռավ։ Թեև Աստծո կարող էր մեռելի հետ էլ խոսել։ Լսել եք, չէ՞ դա։ Այդ որ Աստվածն է։ Հիսուս ասեց. Մեռելները մարդու որդու ձայնը կլսեն։ Մեռած Ղազարոսը լսեց, նաև բոլոր մեռելները կլսեն և հարություն կառնեն։ Սա այն Աստված է, որ կարող էր մեռելների հետ խոսար։ Մեռած Ադամի հետ խոսում էր։ Ըստ Աստծո խոստի, նույն օրը Ադամ մահով մեռավ։ Սակայն Աստված դեռ խոսում էր այդ մեռած Ադամի հետ, ֆիզիկապես կենդանի, հոգով մեռած արդեն։ Եվ իհարկե ապրեցին, հանձնեց Տերը նրանց Եդեմը, ամբողջ երկիրն էր Ադամինը, բայց սակայն ամենալավ ընտրված մի, կարծես թե մի այգի, և Եդեմում ապրում էր Ադամը և Եվան։ Եվ հետաքրքիր մի բան է, ասում իհարկե Սուրբ Գիրքի հետագայում պարզում է, շատ հետաքրքիր բաներ կան հայտնության գրքի մեջ, թե մինչև էդ էլ պարզված էր, Տերը խոսեցել, որ ով էր ստախոսը, առաջին մարդասպանը, Սատանան, այսինքն առաջին մարդը մեռավ նրա ձեռքով, նրա ստով, խապեց Եվային, Եվանն էլ Ադամին ներքաշեց իր արարքի մեջ և մահը բերեց Ադամին էլ։ Եվ ասում է երրորդ գլխի առաջին խոսքում, ասում է, և օձը ավելի խորամանկ էր, քան թե դաշտի բոլոր գազանները, որ Եհովա Աստված շիներ է, և կնոջն ասեց, իրավ Աստված, իհարկե բնագրումը տենց է, իրավ Աստված ասեց, որ պարտեզի ոչ մի ծառը չուտեք։ Ասին իրավ է այս խոսքը, որ ասեց ոչ մի ծառը չուտեք։ Իհարկե նա պրպտում էր պատվերը բացահայտելու, որպեսզի պատվիրազանց աներ։ Եվ կինն ասեց օձին, պարտեզի ամեն ծառը ուտում ենք, բայց այն ծառի պտղից, որ պարտեզի մեջտեղն է, Աստված մի ուտեք նրանից, և նրան մի դպչեք, որ չմեռնեք։ Եվ օձը կնոջ ասեց, բնավ չեք մեռնի, այլ Աստված գիտե, թե այն օրը, որ նրանից ուտեք, ձեր աչքերը կբացվին, և Աստծո պես կլինեք, բարին և չարը գիտեցող։ Հետաքրքիր է, չէ՞։ Այսինքն Եվան հավատացել էր, որտև եթե հավատացել չլիներ, չհավատար Աստծուն, ասել, ո՞ւմ մասին ես խոսում, ո՞ր Աստծո մասին է, ի՞նչ Աստված, ես չգիտեմ, օրինակ, բայց նա լավ գիտեր, ասես, չէ, անգամ գիտեր, հիմա ոմանք ասում են, որ Եվան ավելացրեց, այո, ըստ գրվածքի չկար այդ մասը, որ ասում են մի դիպչիր ծառին, համենայն դեպս դրա վրա չեմ ուզում հիմա կանգնեմ, սակայն Եվան ասեց, Աստված այսպես է ասել, ասինքն նա գիտեր Աստված կա, և հավատում էր, և այնքան էր նա հավատքը Եվայի, որ մինչև այդ օրը չէր կերել, հավատալու պատճառով չէր կերել, որտեղ Աստված ասել էր, կերած օրը կմեռնեք։ Եվ ինքն ու Ադամը հավատացել էին Աստծուն, և
չեն գերել։ Այսինքն սա հավատքի պատուղ է, որ հնազանդվել էին, չեն գերել։ Սակայն մենք տեսնում ենք Սատանան այս օձը առաջին օձը, բանսարկուն, մարդասպան է, եղբայրների չարախոսը։ Առաջին օձը սուրբիկ ասում է, նա Սատանան վիշապն է։ Եվ ինչ կատարվեց, նա էլ հավատում էր Աստծուն, չէր ասում Աստված չկա, օրինակ, ինչու չեք ուտում ես ծառից, ով է ձեզ արգել է, բայց շեշտելով, ցույց տալով, Աստված ասել է մի կերեք, իրավ Աստված ասես մի կերեք, ասենքն նա խոսում էր Աստծուց, հավատում էր Աստծո գոյության մասին, հարց է տալիս, Աստված ինչ պատվեր է տվել, այս պատվերը ասել է իրավ է, մի կերեք, բայց երբ որ ասես, չէ, միայն այս մի ծառից մի կերեք, նա նորից չասեց, Աստված սուտ է խոսում, կարծես հավատում է Աստծուն, Աստված գիտե, ասենք խոսում է մի բարձր բան իրականության մեջ, գիտեք ոնց, այսօր են հավատացալները, իհարկե Սատանան այս պահին մի կողմ եմ դնում, որ խոսեն Աստված գիտե, դա մի մեծ աստիճան է աճի, ինքամ է աճել, որ ինքը գիտակցում է, թե Աստված այս հարցում ինչ գիտե, Աստված ինչ է իմանում, այդ ինչ մեծ հավատացալ է, անգամ Աստծո ներսը գիտի, կարծես, Աստված գիտե, դրա հետևանք է ինչ է լինել, իհարկե սուտ, այն օրը, որ դուք ուտեք, Աստծո նման կլինեք բարի և չարը իմացող, իհարկե արդեն ոչ թե Աստծո նման կլինեին, արդեն Աստված ստեղծել էր իր նմանությամբ, խորամանք մի վերաբերմունք մարդու հանդեպ, որ իբր չի հակառակվում Աստծուն, բայց մի գործի է մղում, որը որ Աստված արգելել է, ասինքն ինչի է մղում մարդուն, ինչին է մղում, ասինքն մղում է Աստծո զորությունը մերժելու, այն Աստվածը, որ բերանից խոսք դուրս եկավ, երկինք ու երկիր ստեղծեց այդ խոսքով, նույն խոսքը պատվիրան էր տվել, նույն բերանը պատվիրան էր տվել, մի ու տիր կերած տորը կմեռնես, բայց նա ուզում է զանցարու սարքի Աստոտ հզորության դեմ մարդում, այդ զորության դեմ, խոսքի դեմ, և կարծես թե հավատում է, գիտի, Աստված գիտե, Աստում միջի բաներից է խոսում, Աստում մտքից է խոսում, Աստում սրտի միջից է կարծես, իմանում է սրտում ինչ կա, Աստում մտքի մեջը գիտի, ինչ գիտի Աստված, կերած այդ օրը, այսինք ոչ թե կերած օրը, երբ որ ուտես, բնավ չեք մեռնի, այլ Աստված գիտե, որ այն օրը, որ նրանից ուտեք, ձեր աչքերը կբացվի, Տեր ասել, այն օրը, որ ուտեք, մահով կմեռնեք, նա էլ ասում է, այն օրը, որ ուտեք, ձեր աչքերը կբացվի, և Աստծո նման կլինեք բարին և չարը գիտեցող, ասենք այն էս խորամանք, ծառի անունի հետ կապեց, ինչ է ստանալու, բարի և չարը գիտության ծառը, բարին և չարը կիմանաք, Աստծո նման կլինեք, Աստված գիտե, ասինքն նա չի ուրանում, թե Աստված չկա, չի կարծես հակառակվում, որ ասի, չէ, ինչ Աստված օրինակ կամ ես իմ ինչ, ես ինչի հետևից է կնգե, ինքը ներկայանում է կարծես, թե ինքն էլ Աստծուն ճանաչող և հավատացյալ մեկը, և Եվային, Եվան դրանց ազդվեց, համոզվեց, քայլ արեց,
Համոզված եղեք, եթե մեկ ուրիշը գար, ասել, այ Եվա, ինչ աստված, իրան իրան ա եղես ամեն ինչը, ծառը էլ աճել ա իրան ա կտուղ ա տվե, համար դերեք, Եվան չեր ընդունի, չեր ընդունելու հաստատ, եթե մերժեր մեկ աստո գոյությունը և ամենը կապեր ինստինկտյան առաջացած բաների հետ, Եվան չեր ընդունել, սրանում էր նրա խորամանկությունը, խոսում էր որպես աստծուն ճանաչող, խոսում էր որպես աստծուն իմացող, աստծո միտքը գիտեցող, ծառի հետևանքը գիտեցող, լավ կլինի, չեք մեռնի, այսինքն ուշացու դարձեք, սա հայտնություն է ամբողջ աշխարհի ամբողջ ժամանակաշրջանի համար. Ով է Սատանան, ինչպես է վարվում, շատ տեղեր նա կարող է հավատացյալ Երևան, ինչպես Սուրբ Գիրքը ասում է, Սատանան է լույսի երեշտակի կերպարանքով է իրեն ցույց տալիս շատ ժամանակ, հիշում եք, չեմ ուզում ժամանակի համար կարդալ, Հակոբոսի մոտ էլ ինչ ասում, Հակոբոսի գրքում ասում է, դևերն էլ են հավատում Աստծուն, չի ասում չեն հավատում Աստծուն, հավատում են Աստծուն դևերը, և սարսափում են, ուղղակի այս հարցում բերում է համեմատական, դնում է մարդու հետ, մարդիկ, որոնք գործեր չունեն, որոնք ասենք հավատքի գործ չունեն, դրա համար Հակոբոս ասում է, հավատքն առանց գործերի մեռած է, 19-ում, 2019-ում ասում է, դու հավատում ես, թե մեկ է աստված, լավ ես անում, ասենք շատերը կարող ասեն, ես ճշմարտությունը գիտեմ, մեկ աստված կա, որը իր որդին ուղարկեց, ասենք խոսի ճշմարտություն, ասում է, գիտես, որ շատ աստվածներ չկան, մեկ է աստված, շատ լավ ես անում, այդ գիտությունը կա, ասում է, լավ ես անում, դևերն են հավատում և սարսափում են, բայց ով, ինչ ասում, բայց եթե կամենում ես գիտեն, ով դատարկ մարդ, որ հավատքն առանց գործերի մեռած է, այ քեզ հետաքրքիր, հավատքը առանց գործերի, այսինքն, սա ինչ է նշանակում, հավատք Աստծո խոսքի, պարզ հավատք Աստծո հավատալու մասն է, բայց առանց գործը որն է, որ այդ գրվածքի պես չի անում, ասացի պես չի անում, այդ մարդուն անվանում է դատարկ մարդ, համարձակվում է ասել դատարկ մարդ, բայց Աստծուն ճանաչելով իրականությունը բացահայտելով, որ այո, այն մարդը, որ հավատքի գործ չունի, դատարկ մարդ է, հավատացյալի կերպարանք ունի, հավատացյալ է, բայց դատարկ, նա փրկվող հավատացյալ չի, որտև եթե ժամանակ չտա Աստված, քեզ մարդը Հիսուսի հավատքով փրկվում է, եթե ժամանակ չունենա մարդը, Խաչի վրայի ավազակի նման հենց հավատա, բայց հնարություն չունի գործանի, թեև նա մի կարևոր գործ արեց իր խոսքով, հանդիմանեց մեղանչող ընկերոջը, խոստովանեց իր մեղքը, դատապարտեց Աստծո գրվածքի պես, որ ասում է, եթե մարդը հոժարի իր մեղքի պատժին, խոստովանի, ես կներեմ, ես մարդ հենց այդ երկրորդ օրինացի, Եվտացոցի մեջ կա, տարբեր տեղեր կան, որ մարդը խոստովանի և հոժարվի իր պատժին, ես մարդը հոժարվեց իր պատժին և խոստովանեց, որ ինքը մեղավոր է, ընկերոջը հանդիմանեց Հիսուսին այդ կոպիտ խոսալու համար, եթե հաջողվեր ինքը չմեռներ, երկրի վրա ապրելու էր որպես հավատացյալ, Աստված ճանաչելով արդեն վերցրեց, սակայն Աստված այո կարող է շատերին հավատքով փրկել, որոնք որ դեռ ժամանակ չունեն գործելու, բայց եթե ժամանակ է տվել, ով որ գործ չունի հավատքի, Սուրբ Գիրքը անվանում է նրան
Ասում սուր փոքուս շարժված գրեց ինչ է, Ագոբոս սուր փոքուս շարժված է գրել։ Աստ աստվածաշնչու այդ մարդը կոչվում է դատարկ մարդ։ Դևերն էլ են հավատում, երբեք չեն ասի աստված չկա։ Գիտեն աստված կա, հավատում են էլ, ասում հավատում են, բայց սարսափում են։ Որտեղ գիտեն, իրենք հավատքի գործ չունեն, դատաստանի գործ ունեն։ Դա համար սարսափում են։ Սակայն հետ դառնանք նորից Սատանայի խորամանկության վրա, որ մենք ուզում ենք նայենք, իհարկե այս խորությամբ տեսանկյունից չենք նայի այս համարները։ Աչքերը կբացվեն և Աստծո պես կլինեք բարին ու չարը գիտեցող, կարծես թե բարի խոստում տվող։ Այսինքն ինչու՞մն է այստեղ Սատանայի շեղվածությունը։ Հավատում է, բայց զորությունը թողեց։ Զորությունը Աստծո խոսքը, խոսքը զորությունը, Աստծո զորությունն է։ Եբրայացի 4 գլխում ասում է, չէ՞, Աստծո խոսքի զորության մասին։ Չկա ան երևույթ, ան տեսանելի որևէ բան նրա առաջին, և մեր հաշիվը նրա հետ է, Աստծո խոսքի հետ է, ուշացնում դա։ Անես չի, գիտեք, որ ասենք անցած դարերում եղել են տկարներ, հավատքը թողողներ, այս վերջին դարում չի լինելի։ Ամեն անգամ այս նույն Սատանան մինչև աշխարհի վերջ իր աշխատանքը տանելու է, որ շատերին գցի անհոգության մեջ, ոմանց գցի զորությունը ուրանալու մեջ, այսինքն Սատանայի ընդհանուր սենց պատկերը Աստծո զորության հանդեպ, խոսքի հանդեպ ի՞նչ է։ Աստված ասում է, Սատանան ասում է ոչ, Աստված խոսում է, Սատանան ասում է ոչ։ Այդպես երևաց այն Աղքատ Ղազարոսի այդ պատմության մեջ, որ Տեր ասես չի ասում առակ, մեկը կար հարուստ, դժողքում ինչ դեռ տանջվում էր, այդ մասն եմ պատմում, աշկերը բարձրացավ, տեսավ Աբրահամին, Ղազարոսն էլ Աղքատ իր այդ աղբանոցից օգտվող երկնքում, իհարկե, ինչ ուզես, չուզես հարցը այդ չի, դրա վրա չեմ խորանում, բայց տեսավ, որ իր համար վերջացած է, ոչ մի ելք չկա, ասես գոնե եղբայրներս չկան, հինգ եղբայրներ, Ղազարոսին ուղարկի, երբ որ Աբրահամը ասեց, թող այսպես անեն, ասում ոչ, եթե ասել իմ աստածով լինի նրանք ապաշխարում, այդ քո աստածով է, այդ էնց ոչ ես ասել, որ հասարստել է։ Սատանան այստեղ ասում է և այն ոչ, այդպես չի լինի, չես մեռնի, չեք մեռնի, Աստծո ուրիշ մի օրհնություն է ցույց տալիս, ոչ թե պատիժ, Աստծո պատիժի մասին է խոսել, եթե խախտես կպատիժվես, իսկ սա ասում է, եթե խախտեք կօրհնվեք, կօրհնվեք, կնմանվեք Աստծուն, որ ասեցի հավատացել Սատանա, երկի անպատուղ հավատացել, իրականում հավատացել է, անպատուղ հավատացել է, վերջին օրերում նրա գործը ինչպիսին է, էլի որպես հավատացյալ իր ծառաներին ներկացում է, Տեր ինչ ասեց, սուտ Քրիստոսներ և սուտ մարգարեներ կգան, ասենք այս մարգարեները, վարդապետները, սուտ Քրիստոսները չեն գալիս ասեն, ժողովուրդ Աստված չկա, այլ Աստված կա, բայց Աստծո խոսք չեն ասում, իրենց խոսքերն են ասում, իբրև Աստծո խոսք, այսինքն սուտ, որ Աստված չի ասել, դա դառնում է սուտ մարգարեություն, կամ սուտ վարդապետություն, կամ սուտ Քրիստոս, ինքը իրականում Քրիստոսը չի, Քրիստոսը ձևացել, փրկի չէ ձևանում աշխարհին։ Ասիկ ինչ, նորից հավատացյալի տեսքով է գալիս, այդպես չի, որ մեկը պետք է գա, այսօր էլ տեսնում ենք շատ այդպես սուտ հավատացյալներ խապում են եկեղեցու
շատ անդամներին, խոսել ենք շատ, իրանց գործնա էլ ես չեմ զգուշացնելու, մանրամասնորեն, աստված գրքով էլ է ասել հայտնություններ, տասնյակ հայտնություններ, բայց շատերը դեռ չեն հնազանդվում. Այդ զորությանը պատասխան կտան, այդ խոսքին, որ աստված ասել, աստված խոսում է գրքով, աստված խոսում է հայտնություններ, որոնք գրքով հաստատվում են, աստված ասել, մի նա եկ այդ կոմը, բայց շատերը դեռ նայում են, այդ զորությունը նրանց կպատժի. Համար ասում է, իմ խոսած խոսքերը վերջում կդատեն. Եվ դեռ մեր մեջ մարդիկ չեն վախենում. Պատկերացնում եք, լավ ինչ անենք, ինչ անենք, քուրեր ջան, եղբայրներ ջան, ինչ անենք, որ չկորսվեք. Երկրորդ Տիմոթեոս երրորդ գլուխ առաջին խոսքը, սա գիտեցիր, որ հետին օրերում շատ չար ժամանակներ կգան. Որտեղ մարդիկ կլինեն ինքնասեր, արծաթասեր, անբարտավան, հպարտ, հայոյիչ, ծնողներին աննազանդ, ապերախտ, անսուրբ, անգութ, անհաշտ, եւ այլ, եւ այլ, եւ այլ, եւ այլ, որ աստվածապաշտության կերպանք ունեն, բայց նա զորությունը ուրացել են, նրանցից ետ քաշվի Տիմոթեոսն. Զորությունը ուրացել են, զորությունը ո՞ն է, Աստուծո խոսքն է զորությունը, որով երկինքը երկիր ստեղծվեց, զորությունը ասում խաղաղություն ունեց, Երանի խաղաղության, խաղաղություն անողները, որ Աստուծո որդի կոչեն, ուրա ձեր խաղաղությունը, ուրա ձեր հանգստությունը, ուրա ձեր բարությունը, ուրա ձեր ներումը, գցենք մեղավոր են ձեր հանդեպ, ուրա ձեր ներումը, ինչ բանսարկություն պետք է անի հավատացել է, ինչ զրպարտություն, դրա համար ասում է, նրանցից ետ քաշվիր, որովհետև սրանցից են, որ տնետուն են մտնում և գերի անում մեղքերով բռնված տկարամիտ կանանցը, որ կերպ-կերպ ցանկություններով վարված են, որ ամեն ժամանակ սովորում են ու երբեք ճշմարտության գիտության չեն կարողանում գալ. Այլ ինչպես Հանեսն ու Համրեսը Մովսեսին հակառակ կեցան, այդպես է սրանք են հակառակ կենում ճշմարտությանը մարդիկ մտքով ապականված, անպիտան հավատքի համար, բայց ավելի չեն առաջանա, որ սրանց անմտությունը ամենին հայտնի կլինի, սա հայտնություն է, կլինի սրանք, ինչպես նրանց է եղավ, բայց դու ուշացնա, տնետուն են մանգալի, անգամ մեկ էլ տեսնում եք շատ կանայք, հիմնականում կանայք, ասենք, սրանց խելքին են ընգե, մեր միցիս մեկը, գրեց ինձ, ասես չգամ հասնեմ էլ, ասենք հնարություն չունենք, ինքն ու ամուսինը, մի բան էր տեսել, կուզեմ է տեսածից մի կտոր ասեմ նորից, հերեկվա տեսածնեմ ասում, որ մի քան էդ կանանցից կանգնել էին ու ժորդի մեջ բերան էին, չար բերաններ էին բաժանում, ովր ընդունում էր էդ բերանը, չարանում են ինքն էլ է դառնում բերան բաժանող. Եվ մարդիկ հավաքված են եկեղեցու դեմը, նրանց բաժանած բերանների պատճառով չեն կարող մտնեն եկեղեցի. Դուրսն են կանգնած, ու վերջին օրերն է. Իսկամ դե ասա, մի լսեք, հա մի լսեք, դե լսեք. Ընտրությունը ձերն է. Ինչպես ամեն ինչում ենք ասա. Եթե մի ընտրություն անես, քո ուզածը չլինի, դա մեղք է, դա համար ասենք, քո խեշմտանքի համար չանես էլ, քո ուզածով էլի մեղք կգործես, որ ասենք, ինչ-որ հավատքից չի մեղք է. Դերը ձեզ պահին, եմ ինչ է ասում, բայց դու հետևիր իմ վարդապետությանը, վարմունքին, դիտավորությանը, հավատքին, երկայնամտությանը, սիրուն, համբերությանը, հալածմունքին, չարչարանքին, շասում դարձպեք, հավատացան սրանց մեջ պետք է հարատևի, տիրոշ իմ, Պողոսի ասած վարդապետության, նաև այստեղ շեշտում է սիրուն, ոչ թե ատելության, ես ինչ ատելություն է գործում, նրանցից չի դուրս գալիս, բռնված են ատելությունով, վրեժխնդրությունով,
Պետք է ասում հալածմունքին, չարչարանքին։ Հալածողները ուս ունեն գնան երկիք, բա ոնց, աշնեն լույս։ Հավատացյալը հալածանք պետք է տեսնի։ Եվ սա ապացուցնես մեկը, որ հանուն ավետարանի հալածվում է։ Տերը ձեզ պահի, իսկ եթե մեկը իր ընտրությունը կփոխի իր գործն է։ Տեր արդեն սովորացրել է մեզ, որ ոչ մեկի ընտրության վրա չազդես։ Մարդ ինքը պետք է որոշի իր ընտրությունը։ Ուզում է աշխարհիկ հարցերում, ուզում է հոգևոր հարցերում։ Կարող ենք ճշմարտություն ցույց տալ, բայց ընտրության հարցում ամեն մարդ իր ընտրությունը պետք է ցույց տա տիրոջը, վերջ, իր գործերով։ Երբ որ մեկը այստեղից գնա դժոխք, կատի են մարդուն, ում պատճառով ընկելա։ Անեսքը թափելու էլ ուշ է այդ մարդուն, այն մարդը իհարկե անեսքի մեջ առնելու։ Մարդը իր երեխուն էլ չի խնայի, կանիծի։ Տերը ձեզ պահապան։ Ուրեմն նորից ուզում եմ հիշել այդ հավատացյալ սատանային, որ նրա հավատացյալ լինելը սրանում է, նա լավ էլ հավատում է գրվածքին, բայց գրվածքի չի հնազանդվում, պտուղ չկա, զորությունը ուրացած է։ Նրան նման էլ, ովքեր որ թեկուս հավատում են, բայց խոսքին չեն հնազանդվում, հարատևում են ատելության մեջ, բանսարկության մեջ, զրպարտության մեջ, վեճերի մեջ, կռիվների մեջ, եւ այլ ապերախտության մեջ, նրանք այդ տեսակ հավատացաններ են, այդ սատանայի հետ կլինեն, որտեղ սատանան կլինի։ Ապերախտության մասին մի երկու բան ասեմ։ Մեկին ասեցի, ասում էր, ոչ մեկ ինձի չի օգնե, չի արե, ոչ մի բան չի արե։ Ես ասեցի, ոնց, հարց է չի, որ հերեստանք, բայց հիշում ես, մեկ ամիս քեզ համար տանջվեցի, մինչև որ գործերդ կարգավորեն, սկսի խոդինգար աշխատեցիր, սա օգնություն չէր քեզ համար։ Ասում, բայց դու խեսարի, իմ աստվածն արի, դու չլիր, ուրիշին կբերիր։ Այսինքն թքած քովր են, իբր թե աստծուն ա գնահատում։ Այս վերջից մեկ էլի լուրջ հարց, որ լաց են դինում իրենց այդ հարցի պատասխանը չունենալու, այդ օրհնություն չունենալու պատճառ։ Տարիներով իրանց հետ ոնց է տանջում են, վերջը հասան նրան, ինչի որ սպասում էին։ Այդ օրհնությունը եղբայրների ներկայությամբ, երբ որ ինքը ասաց, աստված է տվել, եղբայրները շեշտեցին, որ այս եղբայրն է քեզ համար տանջվել, որ դու դրան հասել ես։ Ասաց, իմ աստված նարի, ինքը չներ, ուրիշը կաներ։ Սա ապերախտություն է։ Տերը չի ասում, իմ անունը տուր, ասիկեն սրան նման է խոսքը, ծնողին չեմ տալում, աստծուն եմ կորբանանում։ Տերը ասել է, պատվիր քո օրը մորը, դուք ասում եք, չէ, աստծուն եմ տալի, աստված ասեց կայսնին, կայսնին աստծուն, աստծուն ծնողինը ծնողին, գիտեն թե աստծուն եմ պատվիր տալի, բայց տերը չի ասել, ապերախտ էլի, գնահատիր, երախտապարտ եղիր քեզ լավություն անողին, իբր թե իրանց խափում են, իբր թե ճիշտ նույն հոգեբանությունը, իբր թե աստծուն մեծանում են, աստված սարե, ոչ մեկ էլ չի արե։ Դե որ տենց է գնա ծնողիդ հանդեպել, ասա, դուք ոչ մի բան չեք արել, մամա, դու կատ չես տվել ինձի, եւ այլ, սա կլինի ճշմարտություն։ Ինչ չես խնամել, չես տանջվել, գիշերները հեչ էլ չքնեիր, դու չներ, ուրիշը կգար, օրոց կորորեր։ Դե գնա ասա, այս ինչ ապերախտություն ա։ Աղոտ կանենք, հոգսերն էլ բերեք, հոգսերը մարդ աղոտ կանենք ու վերջացնենք։